How are you? First of all, I want to thank Prime Minister Pashinyan. Նախ եւ առաջ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել վարչապետ Փաշինյանին եւ իհարկե նախագահին, նման այցն իրականություն դարձնելու համար։ Ես երախտապարտ եմ, որ նախագահն ինձ ուղարկել է այստեղ, սակայն առաջին հերթին խաղաղության այն համաձայնության համար, որը ձեռք է բերվել նրա առաջնորդությամբ, եւ ես կարծում եմ, որ դրա շնորհիվ բարեկեցության նոր հնարավորություններ են բացվում, թե Հայաստանի, թե ամերիկացի ժողովրդի համար։ Մենք դրական սպասումներով պատրաստվում ենք այստեղից մեկնել Ադրբեջան։ Խաղաղության հաստատումը փաստացի առաջին քայլն է, սակայն խաղաղությունը պահպանելու կարևոր բաղադրիչն այն է, ինչով զբաղվում ենք այսօր, այն զարգացնելն ու ամրապնդելը, ապահովելով Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ այն տնտեսական փոխկախվածությունը, որն անհրաժեշտ է, որպեսզի խաղաղության համաձայնագիրը լինի կայուն եւ կենսունակ։ Ասեմ նաեւ, որ այստեղ անցկացրած 24 ժամից հետո շատ արդյունավետ օրվա ավարտին ես ինձ շատ լավ եմ զգում այն իրավիճակի առնչությամբ, որտեղ մենք այժմ գտնվում ենք։ Կարծում եմ, նախագահը հասել է խաղաղության հիանալի համաձայնության, եւ կարծում եմ, վարչակազմն իրականում ամեն ինչ անում է այն կենսունակ ու կայուն դարձնելու համար։ Այդ պատճառով ուրախ եմ այստեղ գտնվելու համար եւ հաջորդ կանգառը Ադրբեջանն է։